թաքուն, թաքուն բառը, այնտեղ վիրավորականն է մեր բոլորի համար։ Պարոն Ծառուկյան, հրայր Թումասյանի թեման շարունակելով, Արման Բաբաջանյանի հաղորդման հիման վրա ՀԿԾ-ում գործ հարուցվեց եւ փաստորեն երեք էլ հայտնի դարձա, որ Արսեն Բաբայանն է ձերբակալվել իշխանությունը զավթելու իշխան այդ մեղադրանքով եւ ի՞նչ է կարծում 2008-ի մարտին իսկապես իշխանությունը Անհիմն դա հիմա կլինի 5 տարի հետո, 10 տարի հետո, բայց ես ուզում եմ ասել, որ կյանքը շարունակվում է, մարդիկ պետք է լիարժեք գիտակցելով հասկանալով իրենց պաշտոնները, լիազորությունները ճիշտ օգտագործեն։ Այսօր եթե լիարժեք մարդը դա հանցակալ կա, շատ լավ բան է, բայց եթե հանցակալ չկա, այդ հանցակ ով որ այդ ներկայացել է այդ հոդվածով մարդուն, դա ինքը պատասխանը տա։ Պարոն Ծառուկյան, քանի որ կներեք, էլի կներես աստուծո, քանի որ 2018-ի մարտին դուք եք եղել խորհրդանում եւ հաստատել եք ընդրուծ այդ գործընթացին, ներկա եք եղել ինչպես է Հրայր Թոմասյանը դարձել ՍԴ անդամ, հետո ընտրվել է նախագահ։ Այսինքն ինչպես է դարձել, ես ուզում եմ ասել, ինչպես է դարձել։ Իրականում ճիշտ է, հիմա ոնց որ Նիկոլ Փաշինյանը դարավ, Միրզանը դարավ, միուսը, այսինքն այդ հիմնական խնդիրը մարդը պատկանում է, հարցը դնում են ասել, եթե մարդուն ընտրում են